Նախ խնդրեմ ներկայացեք ում հայրն եք։ Ես Անդրեասյան Անդրեասի հայրն եմ, Անդրեասյան Տիգրանն եմ։ Չէ, ես այդ որպես ծնող ես ծնողների հետ այդ հայտարարությունը կարդացել եմ։ Դրա համար շրջանից եկի հասել եմ ստեղ, որ որպեսզի լինեմ մեր մյուս ծնողների կողքին։ Չէ, այդ օրը ես Եռաբլում չեմ եղել, բայց ամեն ինչից տեղ եկեմ։ Այսինքն ոնց կարելի ընդհանրապես այդ մարդկային նորմերի մեջ չի մտնում, ոնց կարելի ծնողների հետ այդպես վարվել, ընդհանրապես մարդու հետ ոնց կարելի այդ ձև վարվել, նամանավանդ որդեգուրիս ծնողների հետ, դրա գնահատականը չգիտեմ ոնց կարելի է տալ, մարդկային նորմերի մեջ չի մտնում այդ իրանց այդ վարվելակերպը։ Ճիշտն ասած, ես քանի ես իշխանությունը ես ոչ մի սպասելիք չունեմ, ընդհանրապես ես իշխանությունը ես ոչ մի սպասելիք չունեմ, որ կարող է իրենց, չգիտեմ, համապատասխան օրգաններին պարժի ներկայացնել, որովհետև բոլորն էլ լավ գիտեն դրանք ինչ գործառույթ են իրականացնում, հիմնականում իրանց գործառույթն է այսօրվա իշխանության պահելը։ Այսինքն դեռ չբացահայտվել բան չկա, նկարները կա, ամեն ինչը կա, մարդիկ իրանք իրանց վերնով ասում են մենք արել ենք ու իրանց ներողությունն են խնդրում, բայց քրեական մարմինները ոչ մի պատասխանատվություն չեն ենթարկում, դեռ պարզապես ձգձգում են մարդկանց, չգիտեմ, ոնց որ ներվան վիճակի մեջ մարդկանց գցեն, որ նադայլ լինեն, կոպիտ ասած, ասեն էլ չբողոք են, բայց ատնձման չի կարա լինի, որտեմ ստեղ են մարդիկ են, որ տավել են իրանց ամենաթանգը ու ետ կայնելու ոչ մի քայլ չունեն, մենք կործնելու ոչ մի բան չունենք, պարզապես ամեն ինչ անում ենք, որպիսի օրենքը գործ։ Գիտեք ինչ, եթե կատարողը ինքը իր արարքը ընդունում է, որ ինքը սխալ քայլ է արել, ինքը չգիտի իր հրաման տվողն ով ա եղել, այսինքն սենց քայլ քայլ իրանք կարան ասեն, թե ով է իրանց հրաման տվել, որ այդպեսի բռնություն գործադրի։ Դե բնական է, չեն ասի։ Ծնողների պահանջը ո՞ն է, որպեսի պատասխանատվության ենթարկվեն այն ոստիկանները, ովքեր բռնություն են գործադրել, ենթադրյալ բռնություն են գործադրել զոհված ծառայողների ծնողների նկատմամբ, թե ով որ հրաման է տվել տարածքը ազատ բոլորին, այսինքն այդ շարքային զինվոր ոստիկանը ինքը ինքնագլուխ հրամանը չի կատարել, նրան հրաման է տվել, եթե ինչ-որ մեկը ինքնագործնությամբ զբաղվի, ինքը պետք է պատասխան տա բոլորին։ Գիտեք, ոստիկանությունը երբ որ պարզաբանում է տվել, ասել է, որ երբ որ հրաման է տրվել տարածքը ազատել, դա արարողակարգային միջոցառում է եղել, բայց այլ հարց է, որ տարածքը ազատող ոստիկանները ուժ են գործադրել ծնողների նկատմամբ, հակաօրինականը հենց դա է, որ ուժ են գործադրել, այն որ տարածքը ազատել են, դա օրինականության սահմաններում է։ Հա, այսինքն դա օրինականությունը ո՞րն է, առանց ծնողների զգուշացնելու ոչ մի բան չի հայտարարել, որ ճանապարհը բաց է, միանգամից հարցակում են ծնողների վրա ու բռնի ուժով, ասենք դուք այդ կադրերը բոլորդ էլ տեսել եք, բռնի ուժով ծնողներին տանում են, ես ո՞ր երկրում ենք ապրում։ Ինչ պահանջ է եղել, օրինական պահանջ չեն ներկայացրել ոստիկանները, իսկ այդ օրինականը ո՞րն է, այնտեղ օրինական ինչ-որ բան եղել է, նախ օրինական այնտեղ ոստիկանը ի՞նչ գործ ունի, այդ տարածքը հսկում է վայնի ոստիկանությունը, ի՞նչ գործ ունի, չգիտեմ, բերետա, սև բերետավոր, կարմիր բերետավոր, ի՞նչ գործ ունի այնտեղ, այդ տարածքը հսկում է վայնի ոստիկանությունը, ի՞նչ գործ ունեն, նրանք հենց նախ դրանից սկսեն ավտանգության նորմերից ելնելով, որովհետև երկրի ղեկավարը այդտեղ պետք է բայց երկրի ղեկավարն ասում էր ժողովուրդն է, ժողովուրդն է, բայց դու ումից էր վախենում, ես ծնողներից էր վախենում, հա՞։